Սուրբ Գրիգոր Տաթևացին, Խարոս Եկեղեցու մասին, Բարձյալը Սուրբ Արարեծ իր հարկերը։ Ամենակարողն Աստված, որի իմաստությունը սահման ճունի, Արարածների սերերից յուրաքանչյուրի համար ստեղծեց բնակության զանազան հարկեր, այսինքն հրեշտակների բնակության համար Արարեծ հրեղեն երկինքը իսկ բանսարքույի համար ստորին դժողքը մարդկանց համար արարեց այս, այս աշխարը ձկների համար ծովը թռչունների համար օդը 7 մոլորակների համար 7 երկինքները իսկ 8-րդը որը հաստատությունն է դարձրեց անմոլար աստղերի բնակության հարցը ուստիև but chachiskeš vor ir hamar stegtsi bnakutian hark astir srputian is surp hark nastvats grknaki araret yerknkum yev yergri vra yev yerknkum yerkusnen surp harkere mek nimanali myuse zgali zgali inchpes heregen yerkink yev imanali inchpes reshtakneri usurperi kamk որոնք աստծո հنگստիան հոգևոր հարկերն են ինչպես ասում է մարկարեն Տերը երկինքնքն աթոր դարձրեց իր համար եւ այլն Ուննպես եւ երկրի վրա հարկերը երկուսն են այսինքն հոգևոր եւ մարմնավոր քանզի հոգևոր հարկը հավատացյալ ժողովուրդն է իսկ մարմնավոր հարկը շինված եկեղեցիները Եվ երկուսն էլ պետք է սուրբ լինեն։ Դրա համար Մարկարեն ասում է. Բարսիալը սուրբ Արարեծ իր հարկերը։ Արդ երբ՝ դի գառոծվեր առաջին եկեղեցին, Աստված Մովսեսին հրավայեց Սինաու նապատում շինել վկայության խորան, որเปզի այն լինի աստուծո տուն եւ նրանց աղոթքների ու պատարակների վայր։ Եվ մովսես զանազան ուտարից կարոց է հրաշալի տասնափեղ խորան երահարկ ճևով ինչպես հրամայեց աստված այստեղ երեք հարց է ակում նախ թե ինչու աստված պատվիրեց խորան շինել երկրորդ թե ինչ է ին նշանակում 10 փեղը եւ նյութերի 4 տորակները Երուստ, թե ինչեր ցույց տալիս խորանի երահարքը ծևը։ Գանկ առաջին հարցին թե աստված ինչու պատվիրեց այդպիսի գեղեցիկ խորանշին։ Վարթապետներն ասում են 10 պատճառով։ Ոնախ աստված պատվիրեց պատկերել աշխարհի արարումը եւ տպավորեց Մովսեսի մտքում, որเปզի հանգամանքները չմոռացվեն։ Ոստի Patvirets zgali Khoranschinel. Երկրորդ՝ երահարք ഖորանով ծիցերտալիս աշխարի օրինակնու ձևը, 4 նյութերից անապական եւ ապականացու բնակիչների 4 տաշերի փոխարեն։ Երորդ՝ կամեցա, որ մարթը իր պատկերը գործակից եւ մասնակից դառնա աշխարի ստեղծմանը, ոստի Patvirets նրանցի ցառնել ճինության նյութը։ 4 Ինքնան կարոտ լինելով ստեղծեց Արարածներին եւ կրում է ամենքին եւ նույն ինքը պատվիրում է խորանշինել։ 5-րդ ժողովուրդը Մանուկեր եւ զվարճանում էր տեսությամբ, ոստի ծարթարեց զանազան գույներով։ 6-րդ Սովոր էին զարթել կորքերի տաճարը, ոստի այս խորանը զարթարում է առավել քան նրանցը։ 7. Նոր ու չնաշխարիկ մի բան շինեց նոր ժողովրդի համար, իսկ նոր օրենքի համար կլինի նոր տաճար, քարոզված ծովով ու ցամաքով մեկ, ինչպես արթարների ըսակն ու փարքն է, որ աչքը չտեսավ եւ ականջը չլսեց։ Նույնպես ի վ saa զգալիների մեջ մարդկանց մտքին անհաս։ 8 որովհետեի եթե թողնեն այս խորանի վալչությունը եւ հետեւեն ուրիշների անպատասխան լինեն պատուհասի ժամանակ ինչպես եւ թողեց ապերախտ ժողովուրդը եւ առավ մողոքի վրանն ու հրեմփոսի աստղը իդատաբարտություն իրեն 9-րդ քանզի սրանից աստվածհայտնություն եւ աստվածախոսություն էր լինում webdriver-ը առաջինը երկընկից պետք է երկնազարդ լիներ 10-րդ օրինակեր եկեղեցու խորանի, կանզինը ըստ վեր էր իսկ սա ճշմարտություն ըստի գեղեցկազարդ շինվեց երկրորդ հարցը թե ինչ է նշանակում խորանի 10 փեղկը Վերթապետներն ասում են, որ 10-ը կատարյալ թիվ է եւ նշանակում է տասնաբանյան օրենքը, որ Աստված տվեց նրանց։ Դարձյալ նշանակում էր մեր 10 զգայերանները, հոգու 5 զգոցությունները եւ մարմնի 5 զգայերանները։ Դարձյալ նշանակում էր Արարածների 10 մասերը։ Իսկ գարարացների 10-րդ մասերը ճանաչվում են 5 եղանակով, այսինքն երկիր եւ երկրավորներ, ծով եւ ծովայիններ, օդ եւ օթային դրճուններ, երկինք եւ երկնավոր աստղեր, հրեշտակներ եւ մարտիկ։ Դարcial Արարատների 10 մասերն են հրեշտակների բանական բնությամբ 9 դասերը եւ 1 մարդկային բնույթը աստծո օշներկները։ Դarciալ Արարատների 10 մասերն են Արիստոտելի 10 ստորոգությունները։ Դarciալ ի խորուրդի երաշտական երկերը տասը զայների, որոնց եկեղեցիներում քաղցր զայնով միշտ ոշնաբանում են աստծոուն, այսինքն 4 զայների, դրանց 4 կողմերի եւ 2 ստեղիների։ Դարcial հորինակ նախապատիվ մարդկանց 10 դասերի, որոնք հետեւյալներն են՝ հայրեր, նախապետներ, օրենսդիրներ, քահանաներ, դատավորներ, թագակալներ, մարգարեններ արակելներ, վարթապետներ եւ վկաներ։ Իսքնյութը 4 տեսակ գույներով է, որ նշանակում է 4 տաժերը, քանզի տաժերի բնական վորակներն են՝ սևը, հողինը, սպիտակը, ջրինը, կարմիրը, օթինը եւ դեղինը, հրինը։ Սակայն այնտեղ աստված պատվիրեց 4 նյութերից պատրաստել տարրերի ներգործական ռոբակները, կապոտակից եւ ծիրանուց, կարմրից եւ բեհեզից։ Կապույտը օթի գույնն է, քանզի եթե այլ գույն լիներ, վնասիչ կլիներ եւ կխափաներ տեսողությունը, ինչպես սպիտակը կամ սևը, իսկ կապույտը հեշտալի է տեսողության համար։ Կարմիրը հրինն է, քանզի հուրը կրկնակի է իր շրջանակի մեջ եւ սփռված ամենքի մեջ։ Ոստի կարմիրը կրկնակի է։ Իսկ ծիրանին ջրինն է, քանզի կոնքելոսը, որ ներքո մեծիրանին ջրից է։ եւ բեհեսը հողինն է, քանզի վուշը, որ սպիտակ է, հողից է լինում։ Իսկ մեր մեջ խոկեպես 4 զույգը նշանակում է 4 arachnությունները, ծիրանին թակավորական է, որ մեր մեջ խոհեմությունն է, սպիտակ բեհեզը ցույց է տալիս ողջախոհությունն, կապույտը քաջության զորությունն է մեր մեջ, իսկ հրագերբ կարմիրը արթարությունն է, ամենքի մեջ ծփրված եւ կարգավորում է մեր մյուս arachnությունները։ Իսկ խորանի ձևը նման էր սագաշեն եկեղեցում, երկարությունը 28 կանգուն բարձրությունը 10-ական կոն և լայնությունը 20 իսկ մեզ համար դա ծննդական մանկության հասակը 20-ը պատանի զինվորության և 28-ը երիտասարդ հասակը որը 4-7 դեմ Արտակին սրահի պատվարներ մեջերն գրկում խորանն ամեն կողմից 100 կանգուն երկարությամբ հյուսիսային եւ հարավային կողմից իսկ արևելյան եւ արևմտյան կողմից 50 կանգուն լայնությամբ իսկ բարձրությունը 15 կանգուն էր որเปզի խորանը չերևա Սրբությունների սրբությունն արևելքից է, քանզի Երուսաղեմը նրանց արևելյան կողմում է եւ սրբությունը մեջը, իսկ Սրաղը արևմուտքից, այսինքն մեջ եկենեցին։ Այս մասին հաճոյսում է Աստվածաշունչ Սուրբ Գիրքը, թե Սուրբերի սուրբն արևելյան կողմում էր։ Երորդ հարցը. Ինչ է նշանակում Եราհար քորանը։ Ասենք որ 5 բան է նշանակում։ Նախ նշանակում է աշխարհի ձևը եւ սրբություն սրբոցը լուսերեն երկինքը եւ անջերպետ հաստատությունը։ Իսկ սրբությունը երկինքն է, որը շարժվում են լուսավորները։ Varakhuirnais օթն է, իսկ Artakin սրաղը այս աշխարհը մարմնավոր վայրը։ Երկրորդ՝ երկնայինների ձևն ունի առաջինը աթորներին ու քերովբերինը միջինը տերություններինը եւ վերջինը հրեշտակների դասինը երրորդ եկեղեցու ձևով է ուր բեմն է, եկեղեցու միջնամասը եւ արտակին գավիթը կամ ժամատունը չորրորդ մեր իմացումը սրբություն սրբոցը հոգին սրբությունը իսկ մեր մարմինը աշտակին սրահը ինգերորդ կահանաներ նո կահանայապետներ նարաջինը սարկավագներն ու նա սпасավորները միջինը իսկ ընդհանուր ժողովուրդը սրահը սրանք էին այն հարցերն ու պատասխանները հին վկայության խորանի մասին որ ասում է բարսիալը սուրբ արարեծ իր հարկերը սակայն ինչպես վերնասվեց թե երկրի վրա կրկնակի էստոհարկ այսինքն մարմնավոր եւ հոգեւոր հոգևոր ինչպես քրիստոնյա ժողովուրդը եւ մարմնավոր ինչպես քարերի շինվածները արդ նախ լինում է շինված եկեղեցու մասին հարցը եւ ապա դրանից հետո կենթանի տաճարի իսկ մարմնավորի մասին այսպես է թե աստուծուն պետք է ապಷ್ಟել միայն հոգևորապես երկնքում թե նաեւ մարմնավոր եկեղեցի շինել երկրի վրա վարդապետներն ասում են թե Աստծուն ара벨ապես պետք է ճշտել հոգեպես, նաև մարմնապես եւ զգալապես ճշտելի է աստված եւ սա երեք պատճառով։ Նախ կանսե աստված երեք տեսակ բարիկ պատրաստեց մեզ։ Առաջինը հոգեոր բարիկ է, ինչպես մեր բանական հոգին։ Երկրորդը մարմնավոր բարիկ է, բայց ներքին, ինչպես մեր մարմինը։ Երորդը մարդնավոր եւ արտակին ինչպես ունեցվածքը وسکինո ու արծաթը եւ այս բարքերների համար պարտավոր ենք ծարայել նրան ոչ թե նա կարոտե դրանց ինչպես ասում է սագմոսը թե դու ին բարիկների կարիք նո՞մենևին չունես այլ քան զինա ստեղծող է իսկ մենք ստեղծված պարտավոր ենք ամեն ինչով ծարայել նրան առաջին հոգով այսինքն ջերմ սիրով և սուրբ աղօթքով երկրորդ մարմնով, այսինքն ծննդրությամբ եւ երկերով։ Երրորդ՝ արտաքին ունեցվածքով եկեղեցի շինել եւ պատրաստել եկեղեցու ամբողջ սпасքն ու զարթերը։ Երկրորդ վարդապետներն ասում են, թե երեք տեսակ է հոգին։ Առաջինն այն է, որ մարմնով ծնվում է եւ մարմնով մեռնում, այսինքն անասունների հոգիները երկրորդ որ ծածկված է մարմնով սակայն մարմնի հետ չի մեռնում ինչպես մանական հոգին երրորդը որ ծածկված չէ մարմնով ոչ էլ մեռնում է մարմնի հետ ինչպես հրեշտակները եւ ինչպես հոգին 3 տեսակ է նույնպես եւ ճանաչումը 3 տեսակ է քանզի անասունները ճանաչում են միայն այն ինչ մարմնավորը, այսինքն 5 զգայարաններով։ Իսկ մարթիկ բանական հոգով ճանաչում են ոչ միայն մարմնավորները, այլև հոգևորները։ Սակայն նախ են են ճանաչում են մարմնավորները եւ ապա մարմնավորի միջնորդությամբ ճանաչում են հոգևորը, ինչպես ասում է Արաքյալը։ Աստուծո աներևույթ արարածները ճանաչվում են երևացողներով։ Իսքը շտակները ճանաչում են հոգևորները եւ մարմնավորները։ Սակայն նախ հոգևորները եւ հոգևորի միջնորդությամբ մարմնավորները։ Ապա ուրեմն բարձ է որ այս բնութիւնն է որ մարդիկ այս մարմնով բարձրանում են դեպի երկնայինների սերնո ճանաչումը։ Այդ պատճառով աստուն պետք է պաշտել հոգևոր եւ մարմնավոր բաներով։ Երորդ պատճառը Կանսի բժիշկներն ասում են, թե երկու ներհակները միմյանց վերածվում են։ Արդ մարդու հիվանդությունը հապարտությունից է, ինչպես ոցն ասած, թե աստվածների պես կնի նaik ճանաչելով բարին եւ չարը։ Ոստեպետ քեր որ խոնարութիւնը բարողջանալ, իսկ կատարյալ խոնարութիւնն այն է, որ մեկը խոնարվի ավելի փոքրի արջեւ, մարդը, որ հոգուց եւ մարմնից է ավելի բարձր է, քան այն, որ միայն մարմնаvore: Այդ պատճառով, երբ խոնարվում է դեպի ավելի փոքրը, ինչպես եկեղեցի շինելու, նրանից հոգեւոր եւ մարմնавор սրբութիւն եւ առողջութիւն է ստանում: Եր պետք է գիտենալ, որ շինված եկեղեցին երեք տեսակ բրկություն ունի, որ մեծ արվում ու պատվում է մեզանից։ Արաջին հիմնար գեկը, որ եպիսկոպոսը դնում է араջին կարը, եւ այս ունեն Հակոբից, երբ Բեթելում մոծեցվեմը եւ վայրը կոչեց Աստծոտուն եւ երկնքի դուռ երկրորդ եկեղեցորդությունն է եւ այս ունենք Մովսեսից երբ օրհնեց խորաննո նրա ամբողջ կահքն ոծեց յուղով երրորդ եկեղեցու սпасքը ինչպես նյութերեն եկեղեցին նյութերեն զեղանը գինին եւ խորհրդական այլ յուղեր նյութերեն ինչ որ աստված ընտրել է ի պատիվ Իրանվան Իսկ մարդը, որ մեծ է, հնազանդվում էրանց եւ պատի վառնում Աստուծո парքի պատճառով։ Սա կատարյալ խոնարհություն է, որով բժշկվում է մեր հոգեոր հիվանդությունը, այսինքան հպարտությունն է։ Այդ պատճառով Նեեման Ասորին, քանի դեռ չեր խոնարվել Հորդանանի ջրին, չեր բժշկվում հիվանդութից, բայց երբ հնազանդվեց Եղիսեի падգամներին եւ իրեն լվաց ջրով, շտով բժիշկվեց: «Ապա ուրեմն բարձé թե Աստուն պետք է ճշտել ողևոր եւ մարդնավոր բաներով։ Ոստի եկեղեցիներ ու սեղաններ ենք ցինում, որเปզի այստեղ պաշտենք Աստուն, սակայն ոմանք հակառակվում են մեզ չորս կերպով»։ Nach երկրորդում են սամարացի կնոջ խոսքը, որ հարցրեց Քրիստոսին թե «մեր հայրերն այս լեռան վրայ էին երկրպագում, իսկ դուք ասում եք, թե միայն Երուսաղեմում պետք է երկրպագել»։ Հիսուս պատասխանեց. «Դուք երկրպագում եք նրան, որin չեք ճանաչում, մենք երկրպագում ենք նրան, որin ճանաչում ենք։ Աստված հոգի է, եւ նրան երկրպագողները Հոգով եւ ճշմարտությամբ պետք է երկրպագեն։ Աբա ուրեմն սրանից երևում է, թե Աստծուն միայն հոգեպես պետք է ճշտեն։ Սակայն վարդապետները սրան պատասխանում են, թե եւ հոգի է, սակայն ստեղծող է մարդնավորների այդ պատճառով նրան պետք է ճշտել նախ հոգեորապես եւ երկրորդ մարմնավորապես, որเปզի հայտնի լինի, թե Աստված արարիչ է ոչ միայն հոգևորների, այլև մարմնավորների։ Իսկ մանիքեացիները երկու աստվածներ ասելով մոլորվեցին՝ մեկ նարեւութների ստեղծիչ, միուսը երևացողների աստիմիային հոգեպես է իմաստում։ Իսկ մեջ հավատացյալները սուրբ եկեղեցին Հոգևոր եւ մարմնավոր է պաշտում Աստուն, որเปզի մանիքեցիների մոլորյալ աղանդը վերանա եւ կորչի։ Երկրորդ ոմանք հակարակվում են, թե պետք չէ ορտնել եկեղեցին, սեղանը, ավազանը կամ եկեղեցու որևէ այլ սպասք։ Եվ ասում են, նախ թե ինչfor շինում ենք Աստծո անունով, Աստծո անունն է einsըփում եւ ոչ մարդը։ Երկրորդ Քանզի մենք նրանցից ենք սրբություն ստանում, այսինքն եկեղեցուց, ավազանից եւ սեղանից։ Արդ ինչպես ենք մենք սրբում եւ օշնում մեզ սրբողին։ Արաջինին պատասխանում ենք. «Թեպետ աստուծո անունով ենք շինում եկեղեցին եւ սեղանը, սակայն պետք է օշնել եւ սրբել այն, քանզի սրբությամբ աղաչում ենք աստուծուն, որ հավանի» և խոնարհվի դեպի այն եւ իր անունը դնի նրա վրա։ Երկրորդին պատասխանում ենք, թեպետ մենք ենք սրբվում եկեղեցուց եւ ավազանից, պետք է նախ Աստվածային խոսքով օշնել եւ սրբենային, որเปզի Աստուシュնորների ձորանա եւ կարողանա սրբել մեզ։ Իսկ որ նորագերտ եկեղեցին, սեղանը, ավազանը, դուրը եւ եկեղեցու մյուս սպասքը պետք է օշտվեն ու սրբվեն։ بارزه չորս բանից նախ մովսեսից երբ անապատում կանգնեցրեց խորանը սուրբ յուղով եւ պատարակների արիամ ծողեց եւ serverResponse ամբողջ խորանը տապանակը սեղանը աշտանակը եւ խորանի մյուս կահքն սпасքը նույնպես եւ սողոմոն նորդնեջինված տաճարը եւ ապա աստուծո փարքի չի նրա վրա բարձը, որ պետք է ոչնել եկեղեցիները եւ նրանում եղած բոլոր սпасքներն ու գործիքները։ Երկրորդ բարձը, որ եկեղեցու շինության յութը հորից է քարերից բայտից եւ այլ տարժերեն բաներից, որ ադամի մեռանջումից հետո աշխարհն անիցվեց եւ տարժերն ապականվեցին այդ պատճառով եկեղեցին ոշնում ենք աստուծո խոսքով որเปզի շինության նյութերն ու քարերն ազատվում են նախքին անեցքից եւ ոշնություն կրեն երրորդ քանի որ եկեղեցին շինվում է այսպիսի նյութերից հողերից ու քարերից որոնք ոտնակող են արված անասուններից եւ մարդկանցից եւ շինված արեսլավորների ձեռքով ուստի ոշնում եւ սրփում ենք այն որเปզի սրբվի նախքին ախտերություններից չորրորդ քանի որ ինչպես արհասարակ մարտնաստուծո պատկերն է սակայն օշնությամբ ոմանք դառնում են կարկունեցողներ քահանաներ եւ պաշտոնյաներ իսկ ավազանով դառնում են աստուծողորթիներ եւ ամեն հաց սուրբ է սակայն օրհնությամբ հացը դառնում է քրիստոսի մարմին իսկ գինին արյուն այսպես թե պետ առհասարակ բոլոր քարերն ու փայտերն աստծո ստեղծածներն են եւ սուրբ են սակայն առանձնակի օրհնությամբ դառնում են աստծո բնակարան եւ նրա անվան վայրեր ինչպես օրինակ կավից շինված որևէ անոթ նախ ծրծվում է եւ ապա պիտանի դառնում մարդկանց հրով ծրծելը երկու բանի համար է նախ որ սրփում է հողի կոխան եւ անարք նյութը եւ երկրորդ որ ամրացնում եւ հաստատում է այն նմանապես եւ սուրբ եկեղեցիների օշնությունը նախ սրփում է անարք նյութը եւ դարձնում աստծո տաճար եւ հրեշտակների բնակարան եւ երկրորդ զորացնում են նրան շնորտալու նրանց ովքեր գնում են դեպի այն եւ նրանով խնդրում են աստծո պարգեւները а բայց ուրեմն պետք է օրցնել եկեղեցիներն ու սեղանները, խաչն ու ավազանը եւ միոս բոլոր խորհրդաւոր դյութերը։ Երորդ, ոմանք հակարակվում են թե Մովսեսը պատարագի արյան կեսը խառnext ջրի մեջ եւ ցողեց Ժողովրդին կեսնել հերեցը րանի շուրջը, ապա ուրեմն պետք է ջուր խառնել խորհրդին, ինչպես եւ Մովսեսը։ Ասում ենք, որ այն ջուրը, որ խառnext արյան հետ, նշանակում է այն ժողովուրդը ովքեր սրբվում են ավազանով եւ խառնվում Քրիստոսի արիան հավորդեցяна այդ պատճառով մկրտությունից հետո մենք հաղորդում ենք կնքյալին իսկայն որ հերեց սեղանի շուրջը ցիցատալիսկանաներին որոնք միշտ սпасավորում են սեղանի մոտ որը Քրիստոս եւ արիան չափ պատերազմում են անդեմ ախտերի եւ դևերի Իսկ որ պետք չէ ջուր խառնել խորուրթին բարձے երեք բանից հենց նույն Մովսեսից նախ կան سیمովսեսը հիտնապես արյան կեսն անխարան հեղեց զանի շուրջը որ ցույց էր տալիս արյան անխարան խորուրթը իսկ մյուս կեսը խառնեց ջրին որով ցույց տրվեցին մկրտության եւ հաղորդության խորհրդները միասին երկրորդ քան զի խառնարանոм նախ ջուրներ իսկ արյունը վրան հեղեց որ ցույց է տալիս մկրտությունը իսկ սրանք նախ արյուն են հեղում եւ հետո ջուրը երրորդ նախ առնյալ ջուրը ցողեց ճողը վրի վրա որ մկրտությունն է իսկ սրանք ճաշակում են ջուրն ու արյունը ահա սրանց արարողության ձևը հիտնապես տարբեր է օրինակից Եվ բարձے որ մկրտությունից հետո պետք է հաղորդվել, սակայն նրանք այդպես չեն անում, ինչպես ցույց տրվեց։ Չորրորդ, ոմանք հակարակվում են, թե մեկ անգամ ոշնել եկեղեցին։ Պղծված տաճարը պետք չէ աղոթել եւ սրբել, քանզի մեկ անգամ ոշնված է եւ այլևս չի բաժանվում նրանից։ Ասում ենք, թե եւ եկեղեցին մեկ անգամ ոշնված է եւ սրբված։ Սակայն երբ որևէ ըգծման է մտնում այնտեղ եւ ոդկով կոխում կամ շոշափում կամ քանդվում է եւ վր üstին շինվում պետք է վր üstին օշնել եւ բղծված տաճար նաոթելով սրբել։ Սա երևում է երկու բանից։ Նախ կանզի ունենք բացված տաճարի դեպքում հոդա մակաբայեցու կողմից, քանի որ երբ հեթանոստերը մտել էին տաճարը, դարձյալ սրբել եւ օրհնել տվեց այն եւ օծել սուրբ յուղով։ Երկրորդ, կանզի մարնա որ տաճարը ցույց է տալիս հոգևոր տաճարը մեզ, ինչպես ասում է Պետրոսն ընդհանրական թղթում, դուք որպէս կենթանի վեմեր շինվում եք հոգեւոր տաճար, որպէս անարած քահանայութիւն մատուցելու հոգեւոր պատարակ։ յորականջուր март աստուծո տաճարը եւ իրեն կենթանի նվեր եմատուցում աստծուն, իսկ սրտից մատուցում ե աղօթքի բանով պատարակը։ արդ ինչպէս շինված տաճարը նախ ծրփուեց օշնութիւն եւ սուրբ յուղով, Հետո պխցվեց, եվ հետո պղծվեց եւ դարcial կարոտ եղավ սրբվելու այսպես եւ մենք նախ սրբվում ենք ավազանով եւ դառնում աստուծոտաճար եւ սուրբ հոգու բնակարան իսկ հետո պղծվում եւ աղտեղվում ենք ներգործական մեղքերով եւ դարcial զղջմամբ խստովանությամբ եւ ապաշխարությամբ վերստին սրբվում ենք մեղքերից եւ դառնում աստուծոտաճար ծանշանակում է Einbärtswatz tadjare yekegetsin vor srpvume. Dartsel inchpes gerutyan 70 tarinerits yev tadjari pghtsumits heto nakh tadjare shinvets Zorababeli kogmit isk heto nra kogmits kangnetsvets Parispa mer tadjari khororti orinakov այսպես երբ գերվում ենք մեղկերից մեր 7 զգայարաններով ավերվում է մեր սրբության տաճարը իսկ երբ զղջում ենք մեր մեղքերի համար նախ խոստովանությամբ շինում ենք մեր սրբության տաճարը եւ ապա ապաշխարությամբ որը հատուցումն է կանկնեցնում ենք Պարիսպը 7 զգայարաններով եւ 7 ժամանակների փոփոխությամբ 7 հասակներով եւ այս կյանքի 7 դարերով դառնում մեր Քրիստոս աստուծո տաճար եւ քաղաք։ Դարձել ինչպես շինված եկեղեցինը կոփածո եւ քարանյուն քարերից aispeskopatsoyen antrialen ridasere voronk tashvats yev sarpvats en marmniny nagutyamp yev chercherankov pakhkerov agotknerov jknutyunnerov kusutyamp yev mius bolortnahatakutyunnerov vor krum en khristosi hamar isk karankyun nayne vor kataryalnere 4 bam petke unenan aisinkhan havat khuis ser Եվ բարի գործ։ Եվ սրանք միմյանց հավասար են, քանզի որքան ունենա հավատ, նույն չափով հույս, եւ որքան ունենա հավատ եւ հույս, նույն չափով եւ սեր, եւ որքան ունենա հավատ, հույս եւ սեր, նույն չափով եւ բարի գործ իսկ քարակոգմ քարը 63 ունի եւ խույշ հաստատուն է քանզի մի երեսը դեպի վեր է միուսը դեպի վայր երրորդը դեպի արևելք չորրորդը դեպի արևմուտք հինգերորդը դեպի հյուսիս վեցերորդը դեպի հարավ այսպես քրիստոնյան, որը եկեղեցու բանավոր քար է եւ վեմ պետք է լինի քարակոգում եւ ունենա 63 առաջին յերեսը լինի երկնքի կողմը որเปզի հանապազ խոկա արխայական փարքը երկրորդ յերեսը դեպի վայր որเปզի մտաբերի դժողքի տանջանքները երրորդը դեպի արևելք որเปզի մտաբերի թե իrmոր արգանդից մերկու լալով եկավ այս աշխարհ չորրորդը դեպի արևմուտք որเปզի հանապազ խոկա թե մերկ Ախկադիև Լալովենկ կամենում ելնել այս աշխարից մահվամբ 5-րդը դեպի Հյուսիսի կողմ որเปզի փաղչի ճարությունից, սարեցումից եւ բարիկների pakasությունից 6-րդը դեպի Հարաֆի կողմ որը ջերմային է որเปզի հանապազ խոկա քրիստոսի ջերմերանտ սիրոմասին որը մեզ համար գրեց բազում ճարչարանքներ եւ մահ այս են նշանակում եկեղեցու շինության քարերի վեցա կողմ 3000 դարcial ինչպես ասում է թակավորությունների գիրքը թե սողոմոնի տաճարի շինության ժամանակ մուրճի կամ ուրակի եւ սողոցի եւ երկաթյա ովերը եւ ցիցի զանջել է ծաճարի շինության մեջ քանի որ բոլոր քարերը դրսում էին պատրաստում այսպես եւ հոգեւոր եկեղեցու քարերը որոնք բոլորը սուրբ են պատրաստվում են այս կյանքում եւ տաշվում նեղութիւն փոչարչարանքով եւ ապահաշինվում վերին Երուսաղեմում ուր չկա որեւէ նեղութիւն կամ աղմուկ որտեղից մերժված են ցավերը, տրտմութիւնները, հեծութիւնները եւ միշտ Հառաձվարջ բերկրանքով ուրախացած եւ հանդիստ են առած հավիտենական կյանքում Քրիստոս Հիսուսով մեր Տիրոջով որ օրհնիալ է իր Հոր եւ ամենազորդ Հոգու հետ հավիտյանս հավիտենից ամեն։